Արգելի բարեկամներ, պետք է նշեմ, որ սույն թվականի մարտի 14-ին ես ստացել եմ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Փրկարար Ծառայության տնօրենի ուրեմն համապատասխան գրությունը, որով ըստ էության բոլոր հարցերին պատասխանվել է, բացառությամբ երկու ռազմավարական բնույթի հարցերի, 5-րդ և 6-րդ հարցերին, որոնք վերաբերում են մեր կողմից բարձրացված այն հարցին, թե գնդապետ Սարոյանին կոնկրետ երբ, ինչ հանգամանքներում, ում կողմից է տրվել համապատասխան տեղեկատվությունը զինծառայողների դիերի մահճակալներում գտնվելու վերաբերյալ, ինչպես նաև որքան ժամանակ հետո է հրդեհից հետո այդ տեղեկատվությունը փոխանցվել գնդապետ Սարոյանին։ Բացի այդ, հարգելի բարեկամներ, սույն թվականի փետրվարի 26-ին մենք պաշտպանության նախարարին ենք մի շարք հարցեր ուղել և պետք է արձանագրեմ, որ առ այս պահը պաշտպանության նախարարության կողմից որևէ արձագանք չկա մեր հարցերի կապակցությամբ, պաշտպանության նախարարությունը ըստ էության իր վարկագծով առնվազն տարակուսանք է առաջացնում, կարելի էր թեկուզ որևէ ձևով արձագանքել և ներկայացնել իրենց դիրքորոշումները, բայց այնուամենայնիվ ես ցանկանում եմ ամենապատասխանատու ձևով արձանագրել, որ մենք հետամուտ ենք լինելու պաշտպանության նախարարին ուղված հարցերը այլ վարույթ իրականացնող մարմնի միջոցով ստանալու հարցին։ Այնուամենայնիվ ես ցանկանում եմ հրապարակել պաշտպանության նախարարին ուղված հարցերի բովանդակությունը, որպեսզի ձեզ համար նույնպես պարզ լինի։ Պաշտպանության նախարարին առաջադրվել են հետևյալ հարցերը։ Առաջին, պաշտպանության նախարարության կամ զինված ուժերի գլխավոր շտաբի կոնկրետ որ իրավասու պաշտոնյայի կողմից է ընդունվել համապատասխան որոշում Գեղարքունիքի մարզի ազատ գյուղի այդ տարածքում գտնվող այդ տունը ենթադրյալ զինվորական կացարան հատկացնելու և անձնակազմին բնակավորման համար, արդյոք նշված որոշումը կայացնելու պահին և դրանից հետո նշված տարածքը համապատասխանել է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված չափանիշներին որպես զինվորական կացարանի, և եթե այո, եթե ոչ, խնդրել ենք հայտել, թե ինչ իրավական հիմնավորմամբ ու կամ մասնագիտական եզակայության հիման վրա է նման որոշում կայացվել։ Երրորդ, նշված տարածքը որպես զինվորական կացարան տրամադրելու պահից մինչև դեպքի օրը պաշտպանության նախարարության և զինված ուժերի գլխավոր շտաբի որևէ բարձրաստիճան պաշտոնյաներ, ծառայության պետեր, վարչության պետեր, զորամիավորումների հրամանատարներ և այլ բարձրաստիճան սպաներ այցելել են արդյոք զինվորական կացարան, թե ոչ, եթե այո, ապա խնդրել ենք տրամադրել նշված անձանց ցուցակը, նշելով այցելության ամիսը, ամսաթիվն ու տարեթիվը։ Արդյոք որևէ իրավասու հրամանատարի կամ այլ զինծառայողի կողմից երբևէ վերադասության կարգով զեկուցվել է վերադաս հրամանատարությանը նշված զինվորական կացարանի պայմանների և դրանց բարելավման անհրաժեշտության մասին, եթե այո, ապա ում կողմից և ում է զեկուցվել, կոնկրետ ինչ միջոցներ են ձեռնարկվել կամ ինչու համապատասխան միջոցներ չեն ձեռնարկվել այդ կացարանի պայմանները պահանջվող չափանիշներին համապատասխանեցնելու համար։ 5-րդ, նշված կացարանը արդյոք ապահովված է եղել հակահրդային համակարգով, թե ոչ, իրականացվել է արդյոք ծառայողական քննություն, թե ոչ, եթե այո, արդյոք ծառայողական քննություններն ուղարկվել են վարույթ իրականացնող մարմնին։ Պաշտպանության նախարարության և զինված ուժերի կոնկրետ որ ստորաբաժանումներն են մասնակցել վերնշված հրդեհի վայրում հրդեհաշիժման աշխատանքներին։ Եվ նախավերջի հարցը, հրդեհաշիժման աշխատանքներ իրականացնող զինծառայողների կողմից դեպքի վայրում արդյոք իրականացվել է լուսանկարահանում և տեսանկարահանում, մասնավորապես զոհված զինծառայողների դիերի վայրի, դիրքի և տեղափոխման մասին, կազմվել է արդյոք հրդեհի մասին ակտ, եթե այո, խնդրել ենք տրամադրել ակտի պատճեն։ Եվ վերջին հարցը, զոհված զինծառայողների դիերը կոնկրետ որ ստորաբաժանման կողմից և կոնկրետ ում հրամանով են տեղափոխվել զինվորական հոսպիտալ։ Հարգելի բարեկամներ, այս հարցերի այս փունջը ուղված պաշտպանության նախարարին նպատակը հետապնդում ընդամենը ստանալ հետևյալ հարցի պատասխանը, քանի որ դեպքի վայրը խախտվել է, ըստ էության մինչև վարույթ իրականացնող մարմնի տեղում քննչական գործողություններ իրականացրել է, զոհված զինծառայողների դերը տեղափոխվել են, և ըստ էության մենք դեռևս այս պահին չունենք տեղեկատվություն կամ ունենք հակասական տեղեկություններ, թե ինչպիսին է եղել դեպքի վայրը, զոհված զինծառայողները կոնկրետ դինանցից յուրաքանչյուրը ով ինչ պայմաններում, ինչ հանգամանքներում, ինչ դիրքում է եղել, այս հարցերի պատասխանները շատ ակտուալ են և անհրաժեշտ ու էական են, և խորապես խորը կասկած և անգամ համոզմ
սկզբունքը, որ բացառվում է, որ այդ տարածքում, մինչև վարույթ իրականացնող մարմինների ներկայանալը, լուսանկարահանում, տեսանկարահանում չի եղել։ Հետևաբար մենք պետք է հետամուտ լինենք հաստելու նրան, որ պարզ լինի, արդյոք եղել է տեսանկարանում կամ լուսանկարանում և եթե այո ում կողմից և որտեղ են այդ փաստական տվյալները։ Հիմա հարգելի դատարան, քանի որ այսօրվա մամուլի ասուլիսի սկզբում նշեցինք, որ մենք վաղը հանդիպելու ենք զինվորական դատախազին, ես պատասխանատու կերպով հայտարարում եմ, որ զինվորական դատախազին ուղված հարցեր կան և ծնողների կողմից ծնողների հետ համատեղ քննարկման արդյունքում մենք նախապատրաստել ենք զինվորական դատախազին որոշակի հարցեր։ Մենք գիտակցաբար այս հարցերը ձեր միջով հրապարակայնացնում ենք, ակնկալելով, որ վաղը զինվորական դատախազության ղեկավարությունը, զինվորական դատախազի գլխավորությամբ ծնողներին կտա սպառիչ պատասխաններ բարձրացվող հարցերի կապակցությամբ ու ոչ միայն այս պահին հրապարակվող, որովհետև խորապես վստահ եմ, այլ բնույթի հարցրել են վաղը քննարկվելու զինվորական դատախազի հետ։ Այնուամենայնիվ մենք վաղը, հարգելի բարեկամներ, զինվորական դատախազին ներկայացնելու ենք հետևյալ հարցերը։ Առաջին, բացի պաշտոնական վարկածից, մինչ օրս կոնկրետ ինչ վարկածներ են քննության առնվել վարույթ իրականացնող մարմինի կողմից և կոնկրետ որևէ արդյունք այդ ուղղությամբ առկա է, թե ոչ։ Երկրորդ, զինվորական դատախազությունն այս պահին բացառում է որևէ այլ վարկած, թե ոչ, եթե այո, անհրաժեշտ է հիմնավորել, իսկ եթե ոչ, հնարավորության դեպքում անհրաժեշտ է հայտնել, թե ինչ վարկածի մասին է խոսքը։ Երրորդ, կոնկրետ ում կողմից, ինչ միջոցներով ու եղանակով և կոնկրետ ում հանձնարարությամբ է զինծառայողների, զոհված զինծառայողների դիերը տեղափոխվել դեպքի վայրից կամ դեպքի վայրից դուրս բերվել։ Չորրորդ, ինչու է խախտվել դեպքի վայրը, ովքեր են խախտել և ինչ պատճառաբանությամբ։ Հինգերորդ, որևէ անձանց կամ պետական իրավասու մարմնի, այդ թվում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության, Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի, զինվորական դատախազության դատախազների, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասերի հրամանատարության կամ անձնակազմի եւ այլ անձանց կողմից դեպքի վայրում արդյոք իրականացվել է լուսանկարահանում եւ տեսանկարահանում, մասնավորապես զոհված զինծառայողների դիերի, վայրի, դիրքի եւ տեղափոխման մասին, եթե այո, ապա դրանք արդյոք առկա են գործում, թե ոչ, արդյոք չպետք է կատարվեին այդպիսի գործընթաց։ Վեցերորդ, արտակարգ իրավիճակների նախարարության գնդապետ Սարոյանին կոնկրետ ում կողմից, կոնկրետ երբ և ինչ հանգամանքներով ու եղանակով են փոխանցվել այն տեղեկությունները, որոնք վերջինս հնչեցրել է Հանրային Հեռուստաընկերությանը վերնշված հաղորդման ընթացքում, գնդապետ Սարոյանի կողմից վերնշված հայտարարության հրապարակման պահին նրա կողքին նստած զինվորական դատախազ Մարտիրոսյանը ինչու և ինչ պատճառաբանությամբ չի հերկել գնդապետ Սարոյանի հայտարարությունները, կոնկրետ որ օրն է հարցաքնվել Սարոյանը, սա կարևոր է այնքանով, որքանով մենք պետք է հասկանանք այդ հայտարարությունից հետո, քանի որ հետո է Սարոյանը հայտել, որ ինքը Հանրային Հեռուստաընկերությունով սխալ տեղեկությունները հրապարակել։ Իններորդ, ում որոշմամբ և ինչ նպատակով է գործի վարույթը, հինգերորդ կայազորային քնչական բաժից տեղափոխվել հատկապես կարևորագույն գործերի քննության վարչություն։ Զինվորական դատախազությունը այս պահին ինչպես է գնահատում քնչական մարմնի աշխատանքը, որտեղ ես ցանկանում եմ նշել, որ սա էլ որոշակի հարցեր է բարձրացրել, արդյոք անվստահություն է եղել հինգերորդ կայազորային քնչական բաժնում իրականացվող քրեական վարույթի նկատմամբ, արդյոք ինչ-որ անբավարար է գնահատել նրանց գնահատ, ինչ պատճառաբանությամբ է տեղափոխվել, գուցե անբավարար է եղել հիմա է տեղափոխվել, կամ գուցե տեղափոխվել է, որ այլ բնույթի կամ այլ ուղղությամբ քննությունը տարվի, մենք ակնկալում ենք սպառիչ պատասխան զինվորական դատախազության կողմից։ Սույն գործով հարցաքննվել է արդյոք Հայաստանի Հանրապետության վարչապետը, պարզելու համար, թե վերջինիս ում կողմից, ինչ նպատակով, ինչ պայմաններում, ինչ դրդապատճառով տեղեկացվել գործի տվյալների մասին և վերջինիս ինչ պատճառաբանությամբ է սույն թվականի հունվարի 19-ին Հայաստանի Հանրապետության կառավարության նիստում հանդես եկել հայտնի ելույթով և շրջանառության մեջ դրել հայտնի վարկածը։
Ինչով է պայմանավորված այն հանգամանքը, որ սույն թվականի հունվարի 19-ին կառավարության նիստում վարչապետի կողմից հրապարակված փաստական տվյալների եւ նույն օրը ԶԼՄ-ներին հարցազրույց տված լեյտենանտի տեղեկությունների միջև առկա է էական հակասություն, որը վերաբերում է այդ տարածքում բենզինի առկայության մասին։ Ես խնդրում եմ, որ սա հստակ ֆիքսենք, որովհետեւ մենք խորապես հետամուտ ենք դնելու այս հանգամանքին, որովհետեւ այդ սպայի, այդ լեյտենանտի հարցազրույցին ես մի քանի անգամ եմ ուշադրությամբ ուսումնասիրել, մենք ունենք նաև փաստական այլ տեղեկությունները, որոնք ես պայմանեմ, ես չեմ հրապարակի, այդ հանգամանքի հերքելու բենզինի գոյության մասին, հերքելու կամ հաստատելու մասին, բայց ես խնդրում եմ, որ այս հարցի վերաբերյալ հանրությանը տրվի սպառիչ տեղեկություն։ Ինչով է պատճառաբանվում, որ այդ օրը վարչապետի կողմից հրապարակված տեղեկության և լեյտենանտի կողմից բերված փաստական տվյալների միջև առկա է էական տեղեկություն, կամ այդ լեյտենանտը ստախոսությամբ զբաղված, կամ վարչապետն է սուտ տեղեկություններ հրապարակել։ Հիմա պետք է հասկանալ, որ տեղեկություններն են համապատասխանում իրականությանը։ 13-րդ նշված լեյտենանտը իր ցուցմունքով պնդել է արդյոք, որ նշված տարածքում բենզին չի եղել։ 14-րդ հետախուզության տվյալներով պարզվել է արդյոք, թե այդ օրերին թշնամու կողմից դիվերսիայի կամ Հայաստանի Հանրապետության պետական սահմանի ներթափանցման փորձ եղել է արդյոք, թե ոչ։ 15-րդ քննության արդյունքներով հիմնավորվել է արդյոք, թե ողջ մնացած զինծառայողները այդ օրը որտեղ են եղել, կամ արդյոք իրականում նրանք այդ տարածքում են գտնվել, թե ոչ։ 16-րդ քննարկվում է արդյոք կրկնակի դատաբժշկական փորձակնություն նշանակելու մասին հարցը, թե դատախազության կողմից արժանահավատ է գնահատվում փորձակնության եզակացությունները։ 17-րդ քննությամբ պարզվել է արդյոք այլ հանցագործությունների հաստատման հարցը։ 18-րդ ըստ դատախազության որքան դեռևս կտևի սույն քրեական գործի նախաքննությունը եւ ամենակարևոր հարցերից մեկը։ Ձեռնարկվում են արդյոք քայլեր ողջ մնացած զինծառայողների արյան մեջ շմոլ գազի առկայության փաստը հաստատելու կամ հերքելու մասին։ Հարգելի բարեկամներ, շնորհակալություն այսքանը եւ ընդամենը մեկ ռեպլիկի կարգով ցանկանում եմ ընդամենը արձանագրել, որ դուժող կողմի կողմից ես լիազորված եմ պաշտոնապես հայտարարելու, որ մինչև վերջ հետամուտ ենք լինելու այս որոշակության վերջնական բացահայտմանը, ծածկադմփոցի որևէ փորձում կողմից էլ որ կկատարվի, որևէ ձևով այս գործի իրական հանգամանքները ուրեմն ստվերելու, հանրությանը պարտադրված այլ եւ գործի իրական հանգամանքների հետ աղերս չունեցող վարկած պարտադրելու ուղղությամբ, հետաբար ես խնդրում եմ բոլոր իրավասու մարմինները, գործադիր իշխանությունից մինչեւ իրավասու պետական մարմիններ հստակ ֆիքսեն եւ արձանագրեն մի բան, որ այս որոշակությունը պետք է լիարժեք բացահայտվի, որքան շուտ հանրությանը տրվի սպառիչ պատասխան, թե ինչ է եղել իրականում եւ որ հանգամանքներն են հանդիսացել այս ոչակորության պատճառը, այնքան ավելի լավ, այնքան ավելի ազնիվ ու արդար կլինեն առաջին հերթին հասարակության հանդեպ, ծնողների հանդեպ եւ մեզանից յուրաքանչյուրի հանդեպ։ Այսքանը, եթե կլինեն հարցեր, սիրով պատրաստ եմ պատասխանել։